Աշխարհի լեզուներից մեկն է հասկանալի բոլորին։ Երաժշտության լեզուն այլ աշխարհ է, այդ լեզվով զրուցում են հոգու հետ։ Իմ հյուրն է այսօր Կարեն Դուրգարյանը։ Բարի երեկո, պարոն Դուրգարյան։ Հարգանք, սպարև ձեզ։ Դուք արտիստ էիք ուզում դառնալ փոքր ժամանակ։ Այո։ Արտիստիկ երեխա եք եղել։ Անկեղծ ասեմ, պետք է ծնողներից հարցնեմ, բայց կարծում եմ դպրոցական այդ տարիներին միշտ տարբեր խմբակներում մասնակցել եմ և երևի թե այո էլ։ Ձեզ բեմում պատկերացնում եք, ձեր զգացողությունները ինչպիսին էին այն ժամանակվանից։ Գիտեք, պատկերացնում եմ, որ բեմահարթակում լինելը դա այսինքն այն ժամանակ դեռ չէի հասկանում, բայց հիմա եթե հետ գնամ, կստացվի, որ երջանիկ պահերը դա բեմահարթակում է, այդպես երևի։ Մանուկը երևի չի պատկերացնում, ինչը բեմահարթակ հուզմունք չկա իհարկե, որովհետև ամեն ինչ ավելի բնական է լինում։ Կարծում եմ երջանիկ պահերից մեկն էր, երբ ասենք բեմահարթակում էր լինում կամ ելույթ էր ունենում մարդկանց համար։ Իսկ եղավ այդպիսի մի ելույթ կամ պահ, երբ դուք արդեն հասուն տարիքում կանգնած էիք բեմում ու այսպեսի մի միտք անցավ, որ այս սա էր այն երազանքը, որին ես ձգտում էի փոքր ժամանակ, իրականացավ։ Գիտեք, կարծում եմ, որ ֆիքս օր չի կարելի ասել, որովհետև ցանկացած պահ, երբ բեմահարթակում ես և դա ի վերջո մեր աշխատանքն է, ամեն մի պահ տարբեր է լինում, բայց երջանիկ պահեր լինում են, երբ մարդը, արտիստը բեմահարթակում ինքը իր զգայրանը իրեն թելադրում է, որ այսօր շատ լավ ելույթ եղավ և հանդեսատեսի աչքերի մեջ դու դա տեսնում ես, դա է կարծեմ այդ պահը։ Աչքերի մեջ, թե էներգիայի մակարդակով նաև։ Ու էներգիայի մակարդակով, բայց աչքերի մեջ էլ, որովհետև անշուշտ միշտ եւ բեմահարթակի վրա ես լույսերը քեզ վրա եւ դահլիճը միշտ մութ է քեզ համար, բայց այդ աչքերը դու զգում ես։ Անգամ երբ մեջքով ես կանգնած։ Այո, իհարկե։ Ինչու ֆլեյտան ընտրեցիք։ Չէ՞ որ ընտրած գործիքը երաժշտի մասին է շատ բան կարող է պատմել նրա բնավորության, էության մասին։ Ну, ես արդեն բավականին հասուն էի իբրև երեխա եւ կարծեմ թե այն օրենքը թույլ չէր տալիս, որպեսզի ես ընտրեի մեկ այլ երաժշտական գործիք, այդ տարիքը թույլ էր տալիս միայն փողային գործիքներ ընտրել եւ մենք կանգնեցինք ֆլեյտա գործիքի վրա։ Իսկ ինչու հենց ֆլեյտա։ Ես չեմ կարող ֆլեյտան պատմել ձեր մասին։ Չեմ կարող ասել ինչու, բայց ես շատ շնորհակալ եմ ծնողներին եւ այն մարդկանց, ովքեր խորհուրդ տվեցին, որ մենք կանգնեցինք այդ գործիքի կողքը, այսպես ասենք։ Էդգար Հովանիսյանը մի օր ձեզ կանչեց եւ ասաց, որ դուք պիտի դիրիժոր դառնաք։ Ասաց, ես ուզում եմ, որ դու դիրիժոր դառնաս երիտասարդ, այո, այդպես սկսվեց։ Իսկ հարցրեցիք ինչու։ Ոչ, որովհետեւ այն ժամանակ չեմ ուզում ասել վախ կար ուսանողների մոտ, բայց բոլոր բուհերում դասախոսների նկատմամբ մի այլ վերաբերմունք կար և եթե կոնսերվատորի ղեկավարը քեզ կանչել էր ինչ-որ մի բանի համար, առաջին միտքը, որ ծակեց, ինչ վատ բան եմ արել, չարություն եմ արել կամ քնություն ես երևի սխալ եմ հանձնել, որ ինձ կոնսերվատորի ղեկավարը հրավիրում էր իր գրասենյակ, ինձ համար մեծ անակնկալ էր և վստահ եմ, որ երևի թե որևէ մեկը իմ տեղը լիներ, չէր հարցնի ինչու։ Անգամ տարիներ անցել, չէ՞։ Այո, որովհետև հարգանքը դեպի Էդգար Հովանեսյանը այսինքն ինքը կշիռչուն էր այն ժամանակ։ Իսկ ձեր մեջ այդ հարցի պատասխանը գտա՞ք։ Գիտեք, ես փորձում եմ այդ հարցին պատասխանել, բայց փորձում եմ պատասխանել փորձելով օգտագործել Էդգար Հովանեսյանի եւ նման մեծերի փորձը։ Ես մեկ անգամ էլ ասացի, որ ես չեմ համեմատում ինձ այդ մեծերի հետ, ուղղակի փորձում եմ հիմա օգտակար լինել երիտասարդներին եւ եթե տեսնում եմ երիտասարդը տաղանդավոր է, ես իրեն ասում եմ, որ գիտես, այս ուղղությունը մի հատ փորձիր, միգուցե քեզ մոտ մի հատ հետաքրքիր բան ստացվի։
Մի բան բացվի։ Այո, որովհետև շատ տաղանդավոր երիտասարդներ ունենք և փորձը պետք է օգտագործել, օգնել երիտասարդներին, որպեսզի իրենք ճանապարհ ավելի հարթ անցնեն։ Դիրիժորը ոչ միայն նվագախմբի ղեկավարն է, նաև դեմքն է։ Եվ պատասխանատուն ամբողջությամբ։ Ես մի քիչ համաձայն չեմ, որովհետև անկախ նրանից դիրիժորը ով է, օրկեստրը ինքը իր դեմքը պետք է ունենա անկախ դիրիժորից, և օրկեստրի ղեկավարը դա գլխավոր կոնցերտմայստերն է կամ առաջի ջութակն է, որը պատասխանատու է նվագախմբի որակից, այսինքն ընդհանրապես։ Բայց այնուամենայնիվ նաև ինչ-որ առումով դեմքն է։ Հիմա այդ արտիստիզմը ձեր օգնեց ձեզ այն ժամանակ, երբ ասացին, պարոն Հովանեսյան ասաց, փորձիր։ Պատրաստ եք դուք դրան, պատրաստ եք այդ պատասխանատվությանը։ Իհարկե ոչ, որովհետև դա մեծ փորձաշրջան է պետք անցնել, և դիրիժոր կամ ռեժիսոր, որովհետև ինձ համար այդ երկու մասնագիտությունները իրենք շատ մոտ են, և ժամանակի հարց է, և չեմ կարծում, որ որևէ մի ռեժիսոր կամ դիրիժոր, որը կարող ասել, ես արդեն հասել եմ գագաթնակետին, իրանք իրավացին, որովհետև ամբողջ կյանքում այդ փնտրտուկը կա, հետևաբար ինչքան շատ լինի այդ փնտրտուկը, այդքան աշխատելու տեղ կա, հետևաբար։ Իսկ արտիստիզմը օգնում է։ Արտիստիզմը անշուշտ օգնում է, բայց գիտեք, կան դիրիժորներ, որոնք շատ զուսպ են, և էներգիան մեկ այլ կերպ են փոխանցում օրկեստրին, և հետ օրկեստրից տեղափոխում է դեպի հանդիսատես։ Ռեժիսորներ կան, որոնք փորձեր անցկացնում են այսպես շատ բուրըն, բայց կան շատ զուսպ, և չգիտես որ տարբերակն է ավելի շուտ ընկալելի լինում արտիստների կամ նվագախմբի համար։ Դուք ինչ ասում եք։ Ես գիտեք, տարիքը, որ մի քիչ բարձրանում, ես կարծեմ, թե դարձել եմ ավելի նեղացկոտ, որովհետև ուզում ես շատ ամեն ինչը շատ արագ լինի, բայց շատ անգամներ լինում է, որ երաժիշտը ինքը եկել է փորձի և ինքը պատրաստ չէ, ասում է, որ փորձի ժամանակ կսովորեմ, օրինակ, հա, առանց մտածելու, որ կոլեգաներ կան, որոնք արդեն փորձել են, իրենք տան աշխատել են, առանց հասկանալու, որ դիրիժոր ինքը տանը պարապած է, հա, այսինքն պարապել է և եկել է, որպեսզի փորձը ավելի արդյունավետ լինի և ավելի արագ լինի, որտեղ ժամանակը շատ սուղ է, լինում են դեպքեր, երբ հիասթափվում ես, երբ իրենք քիչ են իհարկե, բայց կան երաժիշտներ, որոնք ասում են, դե տեղում ես ամեն ինչ կանեմ։ Հետաքրքիր, որ նեղացկոտ բառը օգտագործեցիք։ Որովհետև այստեղ անձնական էգոն չէ, ես նեղանում եմ մյուսների փոխարեն, ոնց որ հասկանում եք, որ ինչու մենք պատրաստենք, իսկ ասենք որևէ մի երաժիշտի պատճառով փորձը ձգվեց կամ հավելյալ փորձ նշանակվեց։ Իսկ լինում են դեպքեր, երբ նվագախումն է ղեկավարում դիրիժորին։ Չեմ կարծում այդպիսի բան լինել, ուզում եմ շեշտել, որ այստեղ ղեկավարել բառը հիմա ավելի այսպես հասուն, ինչ-որ մի կետ է հասել, երբ դիրիժորը և նվագախումբը իրենք իրար հետ միասին են դառնում, չկա, որ դիրիժորը առավելություն ունի որևէ մի երաժիշտի նկատմամբ, որովհետև իրենք իրար հետ են ստեղծագործություն ունենում։ Ուղղորդ բառը կարող ենք էսը օգտագործել։ Գիտեք, ուղղորդող միգուցե, բայց համախմբողը կարելի ասել, մենք համախմբում ենք կոմպոզիտորի ստեղծագործության շուրջը։ Բայց ամեն դեպքում դիրիժորը կարծում եմ, որ հանդիսատեսի տեսանկյունից և ուղորդողն է, և համախմբողն է, և ղեկավարն է։ Հիմա այդ փայտիկը դիրիժորի կյանքում ձեզ պետքական լինում է, կարիքը զգում եք, թե կյանքում այդպիսին չեք։ Չեմ, երևի չէ, չգիտեմ, չէ երևի։ Թողնում եք։ Գիտեք, ժամանակ առ ժամանակ գալիս է, որ պետք է չխանգարես։ Երբ չես խանգարում, ավելի կողքիներդ ավելի վստահ են լինում, որովհետև ի վերջո ամեն մի երաժիշտ կամ ամեն մի մարդ ինքը անհատ է, ունի իր մոտեցումը, դրա համար եմ ես ասում,
օգտագործել բառը համախմբել։ Մի առիթով կիսվել եք, որ ձեր օրվա ակնոցը կապ ունի, թե ինչպես կանցնի այդ օրվա ներկայացումը, իսկապես։ Այո, ոչ միայն ակնոցը, նաև այն վերնաշապիկը կամ այն փայտիկը, ինչով եմ ես ղեկավարել, որտեղ ես տարբեր փայտիկներ ունեմ, եւ հանկարծ եթե մեկը այս ներկայացման համար ես մոռանում եմ կամ չեմ գտնում, արդեն մեջս ինչ-որ բաներ է սկսվում։ Չգիտեմ, դա ներքին, կարծում եմ, ամեն մի երաժիշտ իր գաղտնիքներ ունի իր մեջ, եւ չգիտեմ, այդպեսի մի բան կա։ Ես մանկուց ինձ թվում էր, որ դիրիժորի փայտիկ ինչ-որտեղ նաև կախարդական փայտիկ է, հրաշագործի ինչ-որ այսպիսի բան կա։ Դուք ունեցել եք այդ զգացողությունը։ Սկզբում այո, բայց երբ ավելի փորձառու ես լինում, փայտիկ ուղղակի տեսողական արտիստ ավելի հեշտ են գալում ձեռքը, տեսողական է, եւ եթե ավելի մեծ նվագախումբ է, ավելի օգտակար է լինում։ Դե պատկերացեք փոքր նվագախմբով, երբ որ մեծ փայտիկով նույնիսկ ժամանակ առ ժամանակ կարող է լինել ծիծաղելի։ Եվ ի վերջո դիրիժորական ժեստերն են փոքրացել, որովհետև նվագախմբերի որակը շատ բարձր է այսօր աշխարհում, եւ 90% համերգները, որ ունենում ենք դրսում Հայաստանից դուրս, մաքսիմում 1.5 փորձ կարող ենք տան, որպեսզի ելույթը լինի, որովհետև ամեն ինչը շատ արագ է։ Մի շրջան կար, երբ դուք ազատ թռիչքի մեջ էիք։ Այո։ Եվ այլևս Սպենդիարյանի անվան օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնի գլխավոր դիրիժորը չէիք, եւ այս շրջանի մասին դուք շատ հատուկ ջերմությամբ եք խոսում։ Գիտեք, որովհետեւ փորձի կուտակումը ավելի հաճախակի էր դարձել։ Ես 2000 թվականից աշխատում եմ օտարապերում, տարբեր թատրոնների հետ եմ ելույթ ունենում, բայց երբ աշխատում ես Հայաստանում կամ ունես հիմնական աշխատանք, այդ ժամանակ որևէ մի համերգներին կարող ես վերաբերվել հետևյալ կերպ, որ գիտես, զբաղված եմ, դա չեմ ուզում։ Իսկ երբ անկախ ես, արդեն մտածում ես, որտեղ տարեկան 150 ելույթը բավականին շատ է, հա, եւ ես 6 տարուց ավել տարեկան մինչեւ 150 ելույթ եմ ունեցել, ինքը դժվար բան է, ոչ միայն ֆիզիկապես, այլ հավատացեք, որ մի կողմից հանդիսատես դա տեսնում է, ուրախանում է կամ ասում է, ինչ հետաքրքիր մասնագիտություն է եւ այլն, բայց իրականում իբր այդ մարդու հետ ես շփվում, ինքը տեսնում ես, որ ինքը այդ ժամանակահատվածը ինքը աբսոլյուտ մենակ է։ Դե հյուրանոցից հյուրանոց, համերգից հետո գալիս ես հյուրանոց, չգիտես ում հետ կիսվես, որտեղ էմոցիաները քեզ, այսպես ասած, երում են քո մեջ, եւ պետք է մեկի հետ խոսես, բայց այդ բաները չկան։ Եթե դու զգում ես, որ այդ վարկանից ու մենակ ես ուղակի, եւ եթե պատկերացնենք 150 ելույթ, մի օր ես կող, մի օր այն կող, ինքը մեկ էլ տեսար, տարին լրացավ, իսկ այդ ամբողջ տարին դու մենակ ես։ Փաստորեն, դուք ներդաշնակության մեջ չեք այդքան մենակ ժամանակ, սիրում եք, երբ ձեր շուրջը մարդիկ կան։ Գիտեք, արդեն սովորության հարց է, շատ անգամ ես հիմա այս վարկանին փորձում եմ մի հատ անկյուն գտնել եւ ասեմ, այս վարկանից ու մենակ մնամ։ Արդեն ոնց որ մենակությանը սովոր ես։ Ինչ որտեղ չես էլ ուզում արդեն շատ մարդկանց հետ շփվես։ Այսինքն օրվա վերջում երաժշտություն պիտի չհնչի լռություն։ Ինձ մոտ չէ, բացառված է։ Ես չեմ կարող երաժշտություն լսել օրվա վերջում։ Վերադարձ օպերային թատրոն որպես տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, դուք ասում եք, որ ես միշտ այդպեսին եմ։ Գնալիս հոգու խորքում գիտեիք, որ հետ եք գալու։ Իրականում ես միգուցե մտածում եմ, որ հետ կարող է գան, որովհետեւ որոշակի սխալմունք է եղել։ Իրականում փորձում ես հասկանալ, ինչ հոգուդ կարող ես տալ եւ ինչ կարող ես շտկել, որովհետեւ նորից եմ ուզում կրկնել, երբ քո անձնական կյանքը դնում ես մի կողմ, հրաժարվում ես համերգներից եւ փորձում ես ինչ-որ մի բան անել, միևնույնն է, մենակ հնարավոր չէ, այլ
համախմբված մարդկանց հետ ես դանում, հա, եւ այդ համախմբված մարդիկ ոչ միայն երաժիշտներն են, այլ ամբողջ թատրոնի անձնակազմը, պահակներից սկսված, սկսած մինչև արտիստները, որտեղ ամեն մեկ իր տեղը պետք է պրոֆեսիոնալ լինի եւ իր տեղը պատասխան տա, բայց ցավոք գիտեք, որ այսօր շատ տեղերում մենք ունենք մասնագետների պակաս, որովհետև ինչ որ մի սիստեմ կա, որը քանդված է։ Օտար ափերում, երբ դու մտնում ես թատրոն եւ այնտեղ աշխատանք ես վարում, տեսնես ամեն մեկը իր գործով է զբաղված, մենք հայերս սովոր ենք, որ մենք համես կարող ենք անել համնա եւ ի վերջո աշխատանքի մեջ թերացումներ ես տեսնում։ Մենք հիմա օրինակ փորձում ենք թատրոնում վերականգնել, մենք ցեխեր ենք ասում, հա, ասենք այդ, ասենք տեսեք, մենք կոստյում կարելու խնդիր ունենք, որովհետև այն մասնագետները, որոնք ժամանակին աշխատել են, իրենք արդեն չկան, ասենք բուտաֆորսկի, մենք այդպես ենք ասում, ասենք այդ բուտաֆորիա, այդ մասնագետները, որոնք այդ բեմի հետ կապված հարցեր կան, իրանք պետք է սարքեն, ճիշտ գրիթ, այդ մասնագետները թատրոնում չկան, հիմա այդ ամեն ինչը փորձում ենք շտկել, որտեվ թատրոն հասկացողությունը մի այլ դաշտ է եւ թատրոնը պետք է ամեն այդ մեխանիզմը ամեն մասնագետ պետք է իր տեղում լինի։ Գիտեք, որ ասենք երաժիշտ մասնագետը, որը կոնսերվատորիա դիպլոմ ունի, մեկ էլ թատրոնում նա աշխատում է մեկ այլ ոլորտում, որը երաժշտության հետ կապչում, որտեվ ժամանակին եղել դեսես կանեմ, ոչինչ, ուդպես մնացել է, ոչ, ամեն մի մասնագիտություն իր, այսպես ասած, լիցենզիան պետք է ունենա, և այդ առումով շատ աշխատանքներ կան, դա խոսքը գնում է ոչ միայն մեզ մոտ, այլ ընդհանրապես, երբ որ ոլորտը նայում ես, ամեն մարդ պետք է իր տեղը լինի և փորձենք շտկել։ Ամեն ինչ սիրով անել աշխատանք։ Անշուշտ սիրով անել, բայց այդ նեղացկոտությունը, որ ասում ես, տեսեք, այսինքն ես եմ այդպես ասում, երբ որ դու գալիս ես սիրով և տեսնում ես մեկ այլ մասնագետ եկել է այդ օր փորձի և ինքը պատրաստ չէ, նշանակում ինքը այդքան էլ չի սիրում։ Ես սերը մի քիչ էմոցիոնալ է, բայց երբ պրոֆեսիոնալ դաշտից ես նայում, դու հարց ես տալիս, լավ, դու պրոֆեսիոնալ ես, դու աշխատավարձ ես ստանում, անկախ նրանից բարձր է թե ցածր է, բայց դու պատասխանատու չես, պատասխանատվությունը չես կրում, դու պատրաստ չես այսօր, ինչու է այդպես, հետևաբար հարցեր են ծագում։ Մի անգամ ասել եք, չեմ սիրում, երբ սուտ են ասում, և չեմ սիրում, երբ որ ճիշտ ասում ես, չեն հավատում։ Հաճախ է լինում այդպես։ Լինում է, որովհետև, գիտեք, պետք է ասեմ, որ պետք է սկսել քեզնից, ինքդ քեզնից, և եթե դու սուտ չես ասում, փորձում ես դիմացին դիտել, քեզ պես ես իրան տեսնում, բայց լինում են դեպքեր, երբ փորձում են սուտը ասել ոչ թե դիտավորյալ, այլ ինչ-որ մի բան թաքցնել, որ ես չբարկանամ, օրինակ եմ, որտեղ լինում է, որ ասում ես ինչու տեղում չի, ինչու սա լավ չի պատրաստված, փորձում են հորինել, որպեսի չնեղանակ, հա, այդպես կարելի ասել, բայց ավելի լավ է ճիշտ ասել միշտ և հարցը շատ արագ լուծել, քան թե փորձենք, թաքցնենք և պրոցեսը երկարի, ի վերջո շտկումը պետք է լինի։ Հիմա այս փորձառությամբ և ճանապարհի այս կետում կանգնած, դուք ումից եք սովորում։ Ես բոլորից եմ սովորում, նույնիսկ այն երաժիշտից, որը պատրաստ չի եկել աշխատանքի, ես իրենից էլ եմ սովորում։ Հարցազրույցներից մեկում ասել եք, մարդ ինչից որ վախենում է կյանքում և վստահ եմ ցանկացած մարդ վախենում է այդ մի վարկյանից, որովհետև նա չգիտի թե ինչ է դա, ես այդ վարկյանը անցել եմ և դրա համար ես էլ չեմ վախենում ոչինչից, այդպես հնարավոր։ Այո, հնարավոր է, որովհետև միակ բանը, որ կարծում եմ միակ բանը, ինչից մարդ ընդհանրապես վախենում է, որտեղ ամեն ինչ անցողիկ է, բայց մի բանը կա, որ ինքը չգիտի, դա մահն է, և մարդը վախենում է այդ վարկյանը երբ է գալու, կամ չի գալու, կամ ոնց է գալու, որտեղ ինքը չգիտի, որտեղ փորձառության մարդկության մեջ այդ փորձառությունը չկա փոխանցի, որ գիտես, ես աստիճանը երբ դու անցնում ես, այսպես է լինում, որը մեկը քեզ դա չի կարող սովորացնել, հետևաբար դրանից մարդը միշտ վախենում է, բայց անկախ նրանից դու վախենում ես, թե չես վախենում, այդ պահը գալու է մի օր,
եթե գալու է այդ պահ, եւ դու գիտես, որ դա գալու է, ինչու վախենալ, եթե կարելի է չվախենալ, եւ դու այդ աստիճանը երբ անցնում ես եւ հասկանում ես, էլ չես վախենում առհասարակ ոչինչից։ Հա, ինչ կա վախենալու։ Ուշի գյուղը ինչու ընտրեցիք։ Որտեւ այնտեղ լավ էներգիա կա եւ մարդիկ են շատ լավը։ Բոլոր տեղերում են մարդիկ լավը, բայց այնտեղ էներգիան շատ լավն է։ Դուք բնությունից եք այդ ուժը ստանում։ Այո, քարերից։ Իսկ քարերի մեջ երաժշտություն կա, թե լավ է։ Իհարկե կա, քարերի մեջ էլ կա երաժշտություն, իհարկե։ Հեքիաթների մեջ վստահ եմ գրված է ամեն ինչ, ինչ որ ճշմարիտ է։ Ձեր խոսքերն են։ Գիտեք, երբ ասում եք երեկոյան երաժշտություն լսում եք, թե չէ, ես երեկոյան փորձում եմ, ասենք, ինձ բռնում եմ նրա վրա, որ կարող եմ մի հատ մուլտֆիլմ նայել եւ որևէ մի հեքիաթ կարդալ, որովհետեւ ի վերջո վերադառնում ես մանկություն, իսկ մանկությունը այն ժամանակահատվածն է, երբ որ մենք հիմա մեծերս հասկանում ենք, որ բաց ենք թողել, երբ շատ երջանիկ էինք, միամիտ էինք, գնահատական չենք կարող տալ, որովհետև փորձառություն չունեինք, բայց այսօր ուզում ես վերադառնալ այդ մանկությունը, եւ մանկությունը դա հեքիաթների կամ մուլտֆիլմերի կամ այսօր փորձում ենք մեծացնել թատրոնի ռեպերտուարը մանկական խաղացանկով եւ փորձել այդ բաց թողած, ինչ որ դու բաց ես թողեք հո կյանքում, լրացնել եւ օգտակար լինել մյուս սերունդի համար, որովհետեւ երեխաները պետք է գան թատրոն եւ տեսնել բարի օպերաներ կամ բարի բալետային ներկայացումներ։ Բայց չէ՞ որ այդ հեքիաթները ի վերջո գրում են մեծերը եւ նաեւ գուցե գրում են հենց մեզ մեծերիս համար, հույսով, որ մեծ տարիքում նորից կկարդանք, նորից կնայենք։ Այո, այդպիսի բան կա, բայց շատ գրողներ, իրենք հետևելով երեխաներին, փորձում են սովորել եւ գրառում կատարել, այդպես էլ է լինում։ Ձեր երեխաների դաստիարակության հարցում կարծես դուք շատ ազատ եք եւ թողնում եք, որպեսզի իրենք իրենց որոշումները կայացնեն։ Ծնողի համար պիտի որ բավականին բարդ լինի նման ազատություն տալը։ Հարցը ազատություն տալը չէ, հարցը իրենց հավատալն է, որովհետև դու կարող ես խորուրդ տալ, ասել, որ դու քո ընտրությունն ես անում, որովհետև դու անհատական մարդ ես, դու ինքդ իրավունք ունես որոշում կայացնելու, ես էսպես կանեի, բայց դու որոշի, ինչպես դու կանես։ Անշուշտ դու փորձում ես թե որոշ ուղղորդում անում ես, բայց դա պետք է շատ նուրբ լինի, որովհետև ի վերջո վաղը միսօր երեխան մեծանալու է եւ ինքը պետք է վստահ կանգնի։ Էլ չսպասի ծնողին, ինչ ասես, թույլ տալիս է թե ոչ։ Եվ փորձում ես երեխայի հետ ընկերություն անել, որպեսզի չլինի հասկացություն, որ ծնողը դա պատժիչ ինչ որ մի միջոց է, որ նա կպատժի քեզ։ Չէ, ինչի պետք է պատժի։ Նրանց կարծիքը ձեր ներկայացումների վերաբերյալ թեև փոքր են, բայց ամեն դեպքում միանշանակ ես հարցնում եմ, ինչ կասես, որտեվ ինքը չի խափի քեզ։ Երեխան չի խափի, հնարավոր չէ։ Ինքը միամիտ, ինքը ինչ տեսնում է, ինչ զգում է, դա ասում է քեզ։ Հանդիսատեսը խափում է։ Հանդիսատեսին են փորձում խափել, որպեսզի որևէ մեկին չնեղացնեմ, ինձնից սկսեմ, որ ոչ մեկ չնեղանա, բայց հանդիսատեսին չես կարող խափել։ Իսկ հանդիսատեսը կարող է խափել։ Մեկ-մեկ լինում է, գիտեք, ասում են, օրինակ, ընկերներ ունեմ, որ ասում ենք, դե միևնույն է, ինչ էլ անեք, մեկա ծափեն տալու։ Այս գաղափարը կա անշուշտ եւ այդ փորձառությունը կա, ոնց է լինի միևնույն է ծափեն տալու։ Բա էներգիան։ Այստեղ այո, արդեն հանդիսատեսը քեզ խափում է, եթե առանց էներգիայի ինքան, որովհետեւ շատ անգամ գիտենք, որ մենք կարող ենք ելույթ ունենալ եւ ծանոթներին բորցենք բերել, որ ի վերջո էմոցիոնալ վիճակայով ծանոթներն եկան, բարեկամներն եկան, ծափահարեցին, բայց մենք խափեցինք, եթե լավ չանցավ ներկայացումը, լավ չերկեցինք կամ լավ չնվագեցինք, ինքներս մեզ խափում ենք, ցույց տալով, որ չակերտավոր ասենք, որ
սոս ցանցերում ինչքան, այսպես ասած, rating կստանանք, որ wow, չէ, մենք ի վերջո խափեցինք ինքներս մեզ, խափեցինք հանդիսատեսին, հանդիսատեսը ծափարեց, նույնպես քեզ խափեց, եւ դու այդ էներգիան չստացար։ Այդպես լինում է։ Ձեր երեխաների մասնագիտության ընտրության հարցում։ Իրենք են որոշելու։ Բայց արդեն ինչ որ բան տեսնում եք։ Իմ տղաները մեծս ինքը գնաց երաժշտական դպրոց, բայց ուրիշ մասնագիտություն ընտրեց եւ որոշումը կայացրեց ինքը, ես չեմ խառնվել։ Միջնակ տղաս ինքը հիմա դաշնամուրը գնում է դաշնամուրի դասերի։ Վերջերս ինքնասեց, հայրիկ, դու պատկերացնում ես, որ բացի երաժշտությունից ուրիշ մասնագիտություններ էլ կան, ասում եմ, պատկերացնում ես, պատկերացնում եմ եւ էլի ձայն չեմ հանում, իսկ դստրիկս ինքը դեռ փնտրումների մեջ է, որովհետեւ աղջիկները ավելի նուրբ են եւ իրենք փորձում են ավելի շատ միգուցե ինչ-որ մեկին նմանվել, ընտրությունը դեռ արված չէ իրեն մոտ ինքը ինչ է սիրում, նա կարող է խոհանոցում նախաճաշ պատրաստի 8 տարեկան է կամ արթնանալիս գալիս ասում է, հայրիկ, այսօր ես կարծում եմ այսա պետք է հագնես աշխատանքի գնա, ես որպես իրեն չնեղացնեմ, նույնիսկ եթե սրտովս էլ չէ, ես դա անպայման հագնում եմ, որովհետև ինքը ինձ այդպես խորհուրդ է տվել։ Այնպես որ տեսնենք, մասնագիտությունը իրենք են ընտրելու, ես չեմ միջամտելու, վստահ։ Բայց կուզեիք, որ ձեր ճանապարհը անցնեն։ Իրենց որոշումը պետք է լինի։ Ամեն դեպքում իբրև ծնող, գիտեք, հեշտ մասնագիտություն չկա, հետևաբար իմ ուզել-չուզել այստեղ ընդհանրապես կապ չունի։ Հեշտ մասնագիտություն գոյություն չունի։ Բայց յուրաքանչյուր ծնող գիտի իր մասնագիտության դժվարությունները։ Իրեն թվում է, որ ինքը գիտի։ Իրեն թվում է գիտի եւ ինքը փորձում է օգնել, որպեսզի իր երեխան այդ դժվարությունը չտեսնի, առանց հասկանալու, որ մեկ այլ մասնագիտության մեջ այդ դժվարությունը միևնույն է կա։ Եվ հակառակը, եթե չգտնի եւ չանցնի այդ ճանապարհով, ամբողջ կյանքում կմեղադրի իր ծնողներին։ Կա այդպիսի բան, այո։ Երաժշտությունից բացի կա ձեր կյանքում նաեւ ձեր այգին, ձեր ծառերը։ Այո։ Օղին կա։ Ոչ միայն օղին, նաև գինին, օղին, որովհետև ես փորձում եմ, նույնիսկ երեք իմ ընկերներն էին եկել եւ հույս ունեմ շատ շուտով մի հատ ուրիշ նորից երազանք է, բայց դա այսօր դրա մասին չեմ խոսի, գինիների կողքը նաև կլինի մեկ այլ ուղություն, որը մոտ ապագայում ես ավելի պրոֆեսիոնալ կփորձեմ այդ ուղությամբ զբաղվել։ Ամեն դեպքում այդտեղից եք կարողանում վերցնել այն, ինչ ձեզ պետք է, որպեսզի հետո այդ ամեն ինչը բեմում երևա։ Ես դե առանձին աշխարհը։ Ես առանձին աշխարհը այդպես փորձում եմ հանգստանալ։ Փորձում եմ ինքս ինձ մաքրել այդպես, որովհետև ի վերջո բնության հետ գործ ունես, ծառերի հետ գործ ունես, հետևաբար միայն այդ շփումը, միայն այգում մանգալը արդեն քեզ էներգիա է տալիս եւ մաքրում է քեզ։ Նու այդպես է քեզ թվում, այսինքն ինձ այդպես է թվում։ Դա հանգստանալու միջոց է։ Ընկերության մեջ ի՞նչն է կարևորում ամենից շատ։ Գիտեք, շատ անգամ ենք այդ ընկերություն բարի հետեւը թաքնվում ենք, ասում եմ, գիտեք, մենք շատ մեծ ընկերական շրջապատ ունենք, չեմ կարծում, որ շատ ընկերներ կարող ես ունենալ։ Դու կարող ես շատ բարեկամներ ունել, ովքեր որ քեզ բարին են ցանկանում, բայց ընկերությունը դա եղբորպես բան է, էլի, այնպես պատասխանատվություն։ Հա, եւ դա ամեն մեկը իր մեջ ունի, այդպես։ Ես չեմ ուզում գնահատական տան, որ ասենք, ինչ եմ փնտրում ես իմ ընկերոջ մեջ, չէ։ Եթե ինքը ես դա զգում եմ։ Բացի այն երազանքից, որի մասին չուզեցիք խոսել, այսօր ինչի մասին եք երազում գլոբալ։ Որ երեխաները լինեն երջանիկ եւ բոլոր երեխաները, որովհետեւ
ես ինքս եղել եմ երջանիկ, ես այդ պահը զգացել եմ, երբ մանուկ էի, և հիմա երեխաները ավելի շուտ են մեծանում, պրոցեսները արագացել են, իսկ որպեսի իմ պատկերացումը, որ երեխաները լինեն երջանիկ, ուրեմն պետք է մաքսիմում իրենց համար ծառայել, դա կլինի նորից եմ կրկնում ներկայացումների միջոցով, խաղերի միջոցով, ի վերջո երաժշտությունը, թատրոնը, բարի ցանկանալը, դա մեր ապագա սերունդներին տալու է հնարավորություն լինել պարկեշտ և լավ քաղաքացի երկրի համար, ոչ թե լավ մարդ, այլ լավ քաղաքացի։ Հետևաբար ես երազում եմ, որպեսզի Հայաստանում մենք ունենանք լավ քաղաքացի հասկացողությունը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Բայց մնացին իմ վերջին 8 հարցերը։ Ձեր որ պատմությունը անավարտ մնաց, թե չկա այդպիսին։ Կարծում եմ կյանքը ինքը անավարտ է և այդպիսի պատմություն չկա, որ ավարտ ունենա։ Ամեն ինչ հավասարակշռության մեջ է, գեղեցիկ թե բալանսը երբեմն միտումնավոր խախտել է պետք։ Գիտեք, որպեսզի այդ հարցին պատասխանել, դու պետք է նայես բնությանը, որտեղ բնությունը բոլոր պատասխաններ, բոլոր հարցերի պատասխանը տալիս այդ առումով։ Իրավիճակ կամ մարդ, ումից կցանկանայիք երկրորդ հնարավորություն խնդրել։ Շատ անգամ ես ինձ բռնացնում եմ, որ ծնողներից նեղացրել եմ, և երևի ծնողներ էլի։ Կա մի բան, ինչի համար այդպես էլ չկարողացաք ներել ինքներդ ձեզ։ Դեռ չէ։ Ժամանակը ձեզ ավելի շատ ընկեր է, թե թշնամի։ Եթե դու ժամանակը փորձում ես օգտագործել ինչ-որ մի բանի համար, դա դառնում է քեզ համար թշնամի։ Եթե դու ժամանակը այսպես թե այնպես դու հաշվարկ չես անում, բայց ինքը բնականորեն ամեն ինչ լինում է, և օրվա վերջում դու ասես, վայ, առանց մտածելու ամեն ինչ եղավ, և այսօրը ինձ համար լավ է, անգամ այդ ժամանակը քեզ համար ընկեր է։ Սուտ կա, որ ճիշտ արժե։ Քաղաքականության մեջ մի գուցե։ Մարդկային հատկանիշ, որ ոչ մի բանի հետ չեք փոխի։ Չեմ կարողանում հասկանալ հատկանիշը ինչ է, որովհետև հատկանիշը տարբեր մարդ տարբեր ձև է պատկերացնում, նորից եմ ուզում կրկնել, նման հարցերի պատասխանը երևի պետք է բնության մեջ փնտրել, որովհետև բնությունը չի խափում, և չգիտեմ։ Հարց, որի պատասխանը այդպես էլ չգտաք։ Ես ուզում եմ այս հարցին պատասխանել մի 50 տարի հետո։ Աստված առաջ։ Աստված առաջ։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Առանց թեմայի ուղղակի զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Կարեն Դուրգարյանը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։